Free News-ի եթերում լուրերից դուրս հերթական քննարկում ենք սկսում, իսկ տաղավարում ես հյուրընկալել եմ պատմաբան Գուրգեն Մուրադյանին։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Եթե մենք պատմությունից խոսենք, մեր գլխավոր խնդիրը որն է։ Այն է, որ պատմության դասերը մեզ համար երբեք իրականում դասեր չեն հանդիսանում։ Կա այդ խնդիրը մեր մոտ։ Իրականում պատմության ուսումնասիրությունը արդեն տևական ժամանակ է, եթե վերցնենք համաշխարհային փորձը, բավականին բուրըն կերպով ընթանում է։ Հենց պատմության եւ պատմագիտության հիմնադրումը, եթե վերցնենք հայր Հերոդոտոսից, պատճառը որն էր։ Հերոդոտոսը փորձում էր պատասխանել այն հարցին, թե ինչպես ստացվեց, որ ռեսուրսներով ավելի քիչ հույները, մարդկային ուժով ավելի պակաս հույները կարողացան հաղթել պարսիկներին։ Այսինքն, ի սկզբանե պատմագիտության հիմքում կոնֆլիկտի ուսումնասիրությունն էր եւ այդ դասեր քաղելու նպատակը։ Իրականում արևմտյան պատմագիտական դպրոցը այսօր բավականին ազատ է եւ այնտեղ կա ազատ դիսկուրս, ինչը շատ կարեւոր է դասեր քաղելու համար։ Երբ որ քո գիտությունը եւ քաղաքական դաշտը կաղապարված է լինում, դու ունենում ես մեծ խնդիրներ։ Այսինքն, եթե ճակերտների մեջ ազգային շահը գերակայում է իրական պատմագիտությանը, այնտեղ արդեն կոնֆլիկտ առաջանում։ Ցանկացած պետություն, ցանկացած ժողովուրդ ունի իր ազգային կամ պետական շահը։ Իհարկե, դժվար է ասել, որն է իրական պատմությունը, որովհետև կամա թե ակամա մեզանից յուրաքանչյուրը ունի իր քաղաքական եւ սուբյեկտիվ հայացքները։ Գտնել այդտեղ օբյեկտիվ ճշմարտություն բավականին դժվար է։ Իսկ երբ մենք խոսում ենք պատերազմների, կոնֆլիկտների ուսումնասիրության տիրույթում, ապա այստեղ անձի դերակատարությունը առավել մեծանում է։ Օրինակ, շատերիս համար կարող են գրավիչ լինել Հիտլերի, Ստալինի կամ Մուսոլինիի նման կոշտ պետական գործիչները, որոնք իրականում ընդունված է համարել այսօր չէ բռնապետներ կամ բռնակալներ, բայց եթե այն ժամանակ հարցնենք, օրինակ 1930-ականներին ոչ մեկ նրանց բռնակալ ամենևին էլ չէր համարել։ Իսկն նման պարագայում եթե դիտարկենք, բավականին բարդ է։ Մեզ համար Մուստաֆա Քեմալը ընդունելի գործիչ չէ, հայոց ցեղասպանության ավարտին հասնող թուրքերի համար ազգային հայրն է, այո։ Այդուհանդերձ երկրորդ համաշխարհային պատերազմը, քանի որ դեռ մայիս ամիսն է եւ նշվեց նաեւ մայիսի 9-ը, ցավոք ստվերվեց մայիսի 8-ը, բայց եթե մենք խոսում ենք երկրորդ համաշխարհայինի, իսկ սովետական պատմագիտության ծիրից հայրենական մեծ պատերազմի մասին, մի տեսակ շատ թերի է ուսումնասիրված համաշխարհային պատերազմի սկիզբը եւ ովքեր էին համաշխարհային պատերազմի, երկրորդ համաշխարհային պատերազմի գլխավոր շահառուները։ Իրականում բավականին բարդ եւ խճողված հարց եք տալի։ Այսօր է կարծես թե այդ հիշողությունների պատերազմը նոր թափ է ստացել, նույն կապված նաև ռուս-ուկրաինական պատերազմի հետ, իսրայելա-պաղեստինյան պատերազմի հետ եւ շատ այլ գործող հակամարտությունների հետ կապված։ Երկրորդ համաշխարհային պատերազմի մասին շատ է խոսվել, թե խորհրդային ժամանակներում, թե արևմուտքում, պատահական չէ, որ այն համարվում է այն պատերազմը, որի մասին ամենաշատ գիրքն է գրվել։ Եվ հենց այս տիրույթում էլ կառուցարկվել են ամենաշատ միֆերը։ Միֆականացված երկրորդ պատերազմը թվով առաջին համաշխարհային պատերազմն է։ Այսինքն երկու համաշխարհային պատերազմները, որոնք փոխեցին գործող աշխարհի կարգը, դարձել են միֆականացման, հիշողությունների պայքարի, անգամ հիշողությունների պատերազմի տիրույթ։ Յուրաքանչյուր ժողովուրդ փորձում է սեփականացնել այն դաշինքի հաղթանակը, որը մենք տեսանք մայիսի 9-ին Բերլինում, ավելի ճիշտ մայիսի 8-ին, այո, իհարկե ժամային տարբերությամբ Ռուսաստանում, Խորհրդային Միությունում հայտարարվեց արդեն 12 ամս, դրա համար այնտեղ նշվում է մայիսի 9-ը։ Տարբերությունը զուտ դա է։ Եվ իհարկե ավարտին ասավ սեպտեմբերի 2-ին Միսսուրի ածանավի վրա Ճապոնիայի կապիտուլացմամբ։ 6 տարի տևած ռազմական գործողությունները պատմության մեջ աննախադեպ էին։ Թե իրենց ծավալով, թե իրենց ողբերգությամբ եւ աշխարհում առաջացած քաղաքական փոփոխություններով։ Երկրորդ համաշխարհային պատճառների մասին շատ է խոսվել,
բազմիցս ասել եմ, որ չլիներ առաջին համաշխարհային պատերազմի սխալ հետևանքների շարքը, չէր լինի նաև երկրորդ համաշխարհային ստորացված Գերմանիա, թերագնահատված ԽՍՀՄ, ոչինչ ստացած եւ նույնպես ստորացված Ճապոնիան, նույն Վաշինգտոնյան կոնֆերանսում, որը Խաղաղ օվկիանոսյան ամբողջ տարածաշրջանում փաստորեն ստիպված իջեց իր գերակայությունը ԱՄՆ-ին, նույն արդեն Վերսալ Վաշինգտոնյան համակարգով Բրիտանիան սկսում էր նույնպես իր դերակատարությունը որպես ծովերի թագուհի իջել Ամերիկային, իտալական ողբերգությունը լինելով հաղթողների թվում ոչինչ չստանալով փաստացի հետաքրքիր փաստ կա, չէ, Փարիզի այդ բանակցությունների ժամանակ անգամ մեծ քարյակից Իտալիայի վարչապետ Վիտորիո Օրլանդոն տեսնում է, որ իրեն ոչինչ չի տրվում, նեղանում է, հեռանում է բանակցությունից, հետո ստիպված բայց հետո վերադառնում։ Սա խոսում փաստ է, որ Իտալիան այն ինչ ուզում էր ստանալ նաև կործանված ավստրո-հունգարական կայսրության հաշվին, լինելով հաղթողների շարքում ոչինչ չստացավ։ Հենց դա էլ հարմար առիթ ստեղծեց Մուսոլինիի նման գործիչին, որպեսզի նա դառնա առաջնորդ դուչե եւ հետագայում փաստորեն ղեկավարի երկիրը։ Շատ լավ, բայց տեսեք, օրինակ իմ դիտարկումով երկրորդ համաշխարհայինի գլխավոր սադրիչները միանշանակ դա ԽՍՀՄ եւ Գերմանիան էին, հիտլերյան Գերմանիան։ Եթե մենք հիշենք ԽՍՀՄ-ի իրականացրած օպերացիաները, գործողությունները մինչև համաշխարհային պատերազմի սկիզբը, հա, լավ, մինչև հայրենական պատերազմի սկիզբը, այսպես։ Հարձակում ներողություն Ֆինլանդիայի վրա, ձմեռային պատերազմ, անեքսիաներ Մոլդովայի, Մերձբալթյան երկրների, Լեհաստանի երկու մասի բաժանումը գերմանացիների հետ եւ այնտեղ շքերթ անցկացնելը, իհարկե նաեւ գործողություններ արևելքում, դա ինչ էր ցույց տալիս, ցույց էր տալիս, որ սա մի պետություն է, որը մինչև ատամները զինված պատրաստ է էքսպանսիայի իր սահմաններից դուրս, բոլոր ուղղություններով գրեթե, եւ նույնը Գերմանիան։ Իրականում այո, արդարության հատիկա ձեր ասվածի մեջ, բերեք մի քանի քայլ հետ գնանք, 1920-30-ական թվականներին ԽՍՀՄ արդյունաբերությունից եւ կոլեկտիվացումից հետո իսկապես մեծ պատերազմի էին պատրաստվում, որովհետեւ նրանք ուզում էին նաեւ զենքի ուժով կոմունիզմը տարանել, սոցիալիզմը, հետո կոմունիզմը ամբողջ աշխարհում։ Նույն խորհրդային միության զորքերի հայտնվելը Իսպանիայում դրա մասին է խոսում, Խալխինգոլում Ճապոնիային լռեցնելը, այսինքն այն մեծ խաղը անգամ որ սկսել էր 19-րդ դարից արևելքում մրցակցության համար դուք որ նշեցիք Մեծ Բրիտանիայի հետ նույնպես շարունակվում էր, այնպես չէ որ ԽՍՀՄ չէր ցանկանում տարածվել դեպի Հնդկաստան, դուրս գալ Հնդկական օվկիանոս, տիրել ծովային առևտրի ուղիներին, այս մասին իհարկե քիչ է խոսել, նաև օրինակ ԽՍՀՄ Աֆղանստան հարաբերությունների մասին 1930-ականներին, հիմնականում հայրենական մեծ պատերազմի քողի տակ այն ժամանակ փորձեց արդարացվել նաև սրբագրել, որ թեկուզ եւ հայրենական պատերազմում մեծագույն մեղքը բարդվում է Ստալինի վրա, այսինքն անձի պաշտամունքի պարագայում այդ բոլոր կորուստները գոնե պատերազմի հիմնական շրջանում գիտեք ինչ մեծ կորուստներ կրեն խորհրդային զորքերը, գերմանացիները այդ Վերմախտի աշխարհի ամենա պատմաբանները սիրում են ասել կանոնիզացված ամենակարվող բանակներից մեկը, եթե ոչ լավագույնը պատմության մեջ, իր թերություններով իհարկե հանդերձ, դա էլ է միֆականացված բավականին, այնպես չէ որ գերմանական բանակը այդ ժամանակվա թերություններ չուներ, բայց իհարկե կարողացավ հասնել մինչև Մոսկվայի մատույցներ։ Շատ է խոսվում նաև հայտնի Մոլոտով եւ Ռիբենտրոպ համաձայնագրի մասին։ Պատճառները հստակ են, թուլացած խորհրդային միությունը գոնե հաշվի առնենք 1930-ականների սպայակազմի ճնշումները, քաղաքական բռնությունները եւ նոր սահմանները, դուք նշեցիք այդ Մոլդովայի, Ուկրաինայի արևմուտքի նոր սահմանները եւ պարզ էր, որ այնտեղ անհրաժեշտ է սահմանի ամրության եւ նոր սահմանի գծագրելու համար բավական տևական աշխատանք։ Եվ Ստալինը ասում են գոնե 10 տարով ցանկանում էր այդ պայմանագրի կնքումով հետաձգել պատերազմը, ինքն էլ էր հասկանում, որ վաղ թե ուշ իր եւ Հիտլերի շահերը բախվելու են։
բայց գոնե 10 տարով հետաձգային, որպեսզի կարողանային ավելի զինվեին, պատրաստվեին։ Խորհրդային Միությունը օրինակ այդ ժամանակ Բելոստոկի, Ելուստոմ, Լվովի շրջան ուներ այնքան զորք եւ որ Եվրոպայի շատ երկրներ չունեն։ Միայն այդ ժամանակ ունեցել է 22000 կարգի տանկ։ Սա սարսափելի մեծ ինքնաթիռների մեծ ինքնաթիռների մեծ պարկ ուներ, որը ցավոք սրտի մեծ կորուստներ կրեց ԽՍՀՄ հենց առաջին իսկ օրերին, ավիադրոմներից չկարողացան այդ օդանավակայաններից թռչել, որտեղ գերմանական Լյուֆտվաֆեն շատ գրագետ էր աշխատում։ Մի հետաքրքիր կադր կա, հայտնի Մարտին գնում միայն ծերունիները ֆիլմից, երբ որ ներկայանում են էսկադրիլիայի հրամանատարի նոր լեյտենանտները, հարցնում են որտեղից են, երկու հոգի ասում են Օրենբուրգի ռազմական ուսումնասիրությունից, ասում են, պարզ է, միայն թռնում եք եւ նստում եք, այսինքն այնքան արագ էր այդ օդաչուների պատրաստումը, շատ աղբյուրների ասելով ընդամենը մի 6 ժամ էր։ Տեսեք, ամբողջ ֆենոմենը երկրորդ համաշխարհայինի մանավանդ հայրենական մեծ պատերազմի դա ռազմական նոր գիտելիքների կիրառումներ մարտի դաշտում։ Խորհրդային Միությունը գոնե թե սկզբնական շրջանում ոչ մի գիտելիք գրեթե, այսինքն Խորհրդային Միությունը կռվում էր հետյալ կորպուսով, հիշենք, հա, աշխարհում վաղուց մոռացել էին ինչ է նշանակում այրուձին, բայց այս մարդկանց մոտ թե այրուձին լուրջ բան էր, գործոն էր։ Եվ ներողություն, գերմանացիների հաջողության գաղտնիքը քիչ ուսումնասիրված, բայց դա էլ է փաստ, ճանապարհներն էին։ Այսինքն գերմանական բանակը մինչև ինչ որ ուղղությամբ գնալը պետք է ունենար իդեալական ճանապարհներ, ընդ որում բետոնի, որը կկրեի նաև տանկի ծանրությունը, եւ այդ ժամանակ ինչ էր տեղի ունենում Խորհրդային Միությունում, երևի թե ասելու բան էլ չի։ Իրականում շատ լավ հարց եք տալիս, որովհետեւ երբ որ խոսում են Խորհրդային Միության եւ Գերմանիայի հատկապես այդ առաջի շրջանի մասին ինչ են նշում, չէ՞, որ Խորհրդային Միության ձմեռը հաղթեց Գերմանիայի շատ, դա էլ է շատ միֆականացում։ Գեներալ ձմեռը, գեներալ ձմեռ, նույն ձև կարող ենք ասել, որ հաճախ անտեսվում են, որ Գերմանիան ռազմական գործողություններ էր վարում 3-4 ճակատներում։ Մենք սովոր ենք ասել, որ երկրորդ ճակատը տեսեք բացվեց 44 թվականին, դա էլ է իրականում միֆերից մեկը, նախ դա երկրորդ ճակատ չէր։ Պետքա մի քիչ հետ գնալ։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ առաջացավ Թատերաբեմ հասկացություն։ Երբ որ ռազմական գործողություններ ընթանում էին այն կարգի մեծ ծավալի վրա, որ միայն մեծ շտաբով էր հնարավոր կառավարել, բացի այդ գործողություններ ընթանում էին ցամաքում, օդում, ջրում, գետնի տակ, ջրի տակ, ունակ սուզանավերի կիրապամ։ 1920-30-ականները կապված է Լազորի հետ։ Այնպես չի, որ միայն Խորհրդային Միությունն էր ցկտում դա պահպանել։ Նույն Բրիտանիայում օրինակ 1920-ական թվականների մեծ դիսկուրս կար։ Արքունի կավալերիան Հեծելազորը պահպանել, բայց հետո հասկացան, որ որպես սիմվոլիկ միջոց կարող է, բայց որպես զորատեսակ, զինատեսակ այլևս ոչ։ Որտեղ առաջին համաշխարհային պատերազմը օրինակ նույն ավիացիայի կիրառումը ամբողջովին սպանեց դիրիժաբլ զորատեսակ, ամբողջովին սպանեց զրահագնացքի երևույթը, որովհետև մեծ գումարներ են ծախսում պետությունը զրահագնացքի վրա, գալիս էր մի հատ փոքր թեթև կործանիչ, պատրաստված փոքրիկ գումբեր, գիծը կտրում են, մի քանի հոգի պարտիզան ուղղակի ամոնալը դնում էին գծի տակ եւ վերջ։ Այսինքն պատերազմի դպրոցը գնալով փոփոխվում էր։ Ողջ 1920-ական թվականները եւ 30-ական գերմանական արքունի սպայակազմը, որը կրում էր պրուսական արքունի այդ սպայակազմի եւ շտաբի գաղափարները, մոտ 200-300 տարի, Ֆրիդրիխ Մերց, հետո Բիսմարկ, Շարնհոս, Կլաուզևից, շարքը կարելի Մոլտկե ավակ եւ այլ։ Մարտիկ, ովքեր ազգական ծագում ունելով հիմնականում երկար ռազմակրթական ճանապարհային անց։ Խորհրդային Միությունն նոր պետություն էր, հասկանալի, ուներ իր խնդիրներ։ Նրանք հրաժարվել էին կարծես թե ցարական դպրոցից, այդ գաղափարներից, իմպերիալիստական, չէ, կայսերական պատերազմից եւ պետք է ստեղծեին բանվորագյուղացիական կարմիր այդ հայտնի բանակ, որը մեծ հարված ստացավ արդեն 1921 թվականին Լեհաստանի դեմ պատերազմում, երկար ժամանակ այո քաղաքացիական պատերազմում հաղթելով, բասմաշների դեմ Միջին Ասիայում հաղթելով, ձևավորվեց այն միֆը, որ կարմիր բանակն անպարտելի։ Առաջին լուրջ հարվածը իհարկե ստացավ ռուս-ֆինական
կամ խորհրդաֆինական կամ զմռային կամպանիան պատերազմում, այստեղ երևաց նաև որ Կարլ Գուստավ Մաններհեյմը, Մաններհեյմի գիծը որ կառուցել է, բավականին ինքը գրագետ սպա էր, ցարական բանակում կազմում եղել այն ժամանակ հիշենք որ Ֆինլանդիան ցարական Ռուսաստանի կազմ էր հոկտեմբերյան եւ այդ փետրվարյան հեղաշրջումներից հետո, ցարիզմի տապալումից հետո Ֆինլանդիան դուրս եկավ եւ անկախացավ։ Բայց մի հետաքրքիր միֆի մասին էլ ասեմ։ Խոսում են որ հա ձմեռը շատ վատ եղանակի վեն։ Գանք մեկ այլ թատերաբեմ Հյուսեյն Աֆրիկա 1941-42 թվականներ։ Դա այն ժամանակը է, որ ընդհանրում են Մոսկվայի եւ Ստալինգրադի կռիվները։ Հատկապես Էլ Ալամենի Հյուսեյն Աֆրիկայի երկրորդ կամպանիան հենց համընկնում է Ստալինգրադի կռիվների հետ։ Այսինքն այստեղ Գերմանիայի բախտը այնքանով չբերեց, քանի որ իտալացիները շատ վատ կռվող էին։ Դա երևաց նույնիսկ 1930-ականներին Եթովպիայի դեմ կռվում։ Իտալացիները, նաև ռումինացիները։ Հա, Ստալինգրադում ով ասես չի կռվել։ Էդ էլ է շատ հետաքրքիր։ Նաև Գերմանիան փորձում էր իր լավագույն ստորաբաժանումները, որ ուղարկել էր օրինակ Հյուսեյն Աֆրիկա եւ տանկային շատ մեծ ստորաբաժանումներին, այդտեղ կռվում էր Ռոմելը, աղվես Ռոմելը։ Ընդ որում մի բան էլ ընդգծենք, Ռոմելի նման զարգացած գրագետ զինվորականը, որը վստահաբար պետք էր հենց սովետա-գերմանական ճակատում, նա ստիպված կռվում էր Աֆրիկայում։ Ռոմելի մասին շատ հետաքրքիր պատմություններ կա, իրոք կանադառնամ, կարծում եմ մեր հանդիսատեսին կետաքրի։ Ռոմելը կռվում էր այնպիսի հրանատարների դեմ, ինչպիսիք էին Մոնթգոմերին եւ Էյզենհաուրը։ Պարտություն է կրում, որն է նպատակը Հյուսեյն Աֆրիկայի հետ գործողության։ Բրիտանացիները կարողացան զսպել գերմանացիներին, թույլ չտալ, որպեսզի Սինայի թերակղզով դուրս գան Իրաք, Իրան այդ նավթի պաշարներին։ Եվ սովետական միության ու Բրիտանիայի զորքեր մտցնելը Իրան նաև այդ պաշարները զսպելու համար, որպեսզի հանգած սև ոսկին արդեն, որ 30-ական թվականներից նավթի դերը այդքան բարձրացել էր, գերմանացիները ելք չունենային։ Հենց այս է պատճառներից մեկը, որ նայում ենք նաև Կուրսկում, երբ որ օրինակ ռազմագործողությունները սկսվում են, Հիտլերը ստիպված կիսում է իր ուժերը, որովհետև Սիցիլիայում դաշնակիցները սկսում են գործողություն, որը ի վերջո բերում է Մուսոլինիի տապալման։ Այսինքն Գերմանիան ստիպված արդեն 1943 թվականի վերջից գոնե հաստատ պարզեր, որ պարտվելու է։ Մենք սովոր ենք, որ 44 թվականից հետո չէ պատերազմի արդեն երրորդ փուլում, խոսքը այդ մեծ հայրենական կոչվածի մասին է, սովետական միությունը ազատագրում էր չէ Եվրոպա։ Այն ժամանակ, այո, որ նայենք դասագրքերը, մինչև սովետական միության ավարտը գրված էր, որ ցամաքային Եվրոպան կամ արևելյան Եվրոպան գոնե մինչև Բերլին ազատագրվեց, իրական դա ազատագրում չէր, դասական նվաճման օրինակ է։ Եվ մինչև 91 թվականը մանավանդ այն երկրներն էր իբր ազատագրում, որոնք արդեն հայտարարել էին պատերազմ Գերմանիային։ Եվ սովետական զորքերը իբր ազատագրում են Հայաստան այդ երկրների մաս։ Այո, իհարկե ուներ դաշնակիցներ, Ռումինիան, չէ, Մարշալ Անտոնեսկուն, Ռումինիան էլ վերջում արդեն պարտիզանական պայքարը շատ մեծ դերակատարում ունեցավ այնտեղ էլ, ընդհանրապես Եվրոպայում էլ։ Ռոմելի հետ կապված երկու հետաքրքիր բաց։ Ռոմելի բախտը չբերեց, իրականում շատ գրագետ հրամանտար լինելով այդտեղ պարտվում է։ Հաջորդ դեպքը մեծ Բախումելի նույն մարդկանց միջով պետք է տեղ ունեն արդեն Նորմանդիայում։ Նորմանդիայի հետ էլ եւ այդ ափանման դեսանտացման հետ շատ մեծ միֆեր կան, ասում են, որ Ռոմելը տեսնում է, որ շատ անպամած մառախլապատ եղանակ է, այդ օր իր կնոջ ծնունդն էր, որոշում է թողնել դիրքերը, գնալ կնոջ ծննդին հետ վերադառնալ, բայց հենց այդ օրով է սկսում են հարձակում։ Իհարկե սա ասում են ռազմական լեգենդներ է, միգուցե եւ ճիշտ է, որովհետեւ ի վերջո բոլոր ռազմական գործիչներն եւ զորահրամանատարներն մարդիկ են, կարող են սխալվել եւ սխալվում են նույնիսկ ամենահանճարները։ Ի սկզբանե այո գերմանացիները սխալվեցին հարձակվելով Խորհրդային Միության վրա, բայց մի հետաքրքիր փաստ կա, ներողություն, հիշեք ձեր միտքը, գերմանացիները բացահայտել էին մինչև պատերազմը, որ եթե իրենք չհարձակվեն, հարձակվելու է Խորհրդային Միությունը։ Եվ զորքերը Խորհրդային Միության արդեն բերվել էին սահմանագծին մոտ։ Այո, բայց իրենք ասելով հատկապես ղեկավարությունը դեմս Ադոլֆ Հիտլերի շատ կուրացած էր,
Ֆրանսիայի դեմ տարած է տարօրինակ պատերազմի հաղթանակով Գելբի եւ Ռոդ օպերացիաների շնորհիվ, որ նրանք կարողացան արագ հասնել Փարիզ, այդ հայտնի պատմությունը Հիտլերը կարծեց, որ եկել է ժամանակը Մաժենոյի պարտությունը, Մաժենոյի գծի ճեղքումը, այնտեղ էլ երևաց Հայնց Ուդերյանի այդ փայլուն զորավարական տաղանդը, դրա հետ մեկտեղ, բայց այնպես չէ, որ գերմանական ամբողջ հրամանատարությունը ապուշներ էին նստած եւ ոչինչ չէին հասկանում։ Նույն գերմանական ռազմական արդյունաբերության նախարար Ալբերտ Շպեերը Հիտլերին զգուշացնում էր, որ Գերմանիան այդքան ռեսուրս չի կարող ունենալ արևելքում ռազմական գործողություններ իրականացնելու։ Ինքը մի օրինակ է բերում, ասում է, տեսեք, Ռումինիայից մինչև 1 լիտր վառելիք տանկի հասցնելու համար արևելյան ճակատ, քեզ 5 լիտր վառելիք է պետք, որ այդ բեռնատարը բարձես, այդ քանակի վառելիք, այսինքն ֆիզիկապես Գերմանիան ունակ չէ։ Դրա համար ընդհանրապես Եվ Գերմանիայի ներողություն նավթային միակ պաշարը դա ռումինական նավթն էր։ Հաջորդը պետք է գար Բաքուն, որտեղ Բերյան այո շատ պաշարների տեղեր, հորեր բետոնել էր անգամ, որտեղ Ստալինգրադը եթե անցնեն, դուրս կգային դեպի այդ նավթի պաշարները։ Իսկ շատերը կարող են ասել, հա դե նավթն ինչ կարևոր է, կարող է մարդուժն է, իրականում չէ, այստեղ է հենց որ գերմանական ռազմատեսական մտքում շատ կարևոր էր այդ մոտորիզացված բանակի գաղափարը, շարժիչային պատերազմը, իմիջիալոց խորհրդային միությունը, երբ որ 1930-ականներին Մարշալ Տուխաչևսկին, ով եւ իր թիմակիցն այդ բոնապարտիստների գործով չէ գնդակահարվեցին, ասում էր, որ պետք է լինի ապագայի պատերազմը շարժիչների պատերազմ, նրան չէին հավատում։ Իսկ Տուխաչևսկին գերմանական ռազմական դպրոցի գաղափարների կրողն էր։ 20-30-ական թվականներին Գերմանիա եւ Սովետական միությունը փոխանակվել են սպաներով, գնացել, սովորել են, այսինքն այդ միտքը կարող եք նայել համացանցում։ Չէ, ներողություն, իսկ Ստալինի ամենասիրած զորավարը սովետականով էր, Վորոշիլովն էր, չէ։ Փաստերը տարբեր են, այո, Վորոշիլովին ինքը ուղարկել էր, չէ, նաև բանակցելու Ֆրանսիայի եւ Բրիտանիայի։ Հետո որ հասկանում է, որ Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի կնքումը ավելի շուտ է, զանգում է Վորոշիլովին, ասում է կլիմ դաթարեցու պատտել շարմական, այսինքն նույն բանը անդադ մի ձգձգի։ Եվ իհարկե ներողություն Բուդիոննի։ Այդ դա արդեն աբսուրդն էր։ Սովետական ռազմագիտական մտքի աբսուրդն էր։ Սովետական ռազմագիտական մտքի աբսուրդներից էր, որ Բուդիոնին այո նաև մարշալ է։ Իհարկե դա սիմվոլիկ եւ խարիզմատիկ բնույթ էր կրում հաշվի առնելով քաղաքացիական պատերազմը եւ թավ բեղերը։ Այո, Բուդիոնի անցած ճանապարհը, իր սիրելի այդ Մաքսիմ Գնդացիրը եւ այլն, որ բրիտանական արտադրության էր։ Խորհրդային միությունը իհարկե մեծ խնդիր ուներ ճանապարհների հետ կապված, մեծ խնդիր ուներ արդյունաբերականացման հետ կապված, ավտոմեքենաների հետ կապված եւ այստեղ պատահական չէ, որ այսօր շատ է քննադատվում, կարծում եմ դուք էլ լսած կնեք այդ լենդլիզի հետ կապված օրենքի խնդիրը։ Ինչ էր տալիս լենդլիզով ԱՄՆ-ն խորհրդային միությանը։ Հիմնականում տալիս է այն տեսակի միջոցներ, որ կամ խորհրդային միությունը չուներ ընդհանրապես, թվերը շատ կան, շատ է դրա մասին հրապարակվել։ Երևի թե կարելի է ասել ավելի հեշտ, ինչ չէր տալիս։ Որտեղ երբ որ լենդլիզի ցանկը նայում ես, դա հատորներ է։ Իհարկե։ Դա ինչ-որ մի 2-3 հաստոցներ, որոնց հիման վրա պետք է այդ տանկերի ամբողջ համակարգը կառուցել։ Ալյումին, կոճակ, սնունդ եւ այլն, տեխնոլոգիա, շատ կապի միջոցներ։ Խորհրդային միության տանկերի հրամանատարին, այսօր փաստը շատ սիրում եմ, միշտ կարողանում են գերմանացիները գլխինքներ, որ տանկում է, որովհետեւ մեծ կապի միջոց էր դրված։ Եվ էլի շատ միֆ էր կա, նույն T-34 տանկի հետ կապված, նույն Panzer 5 եւ 6 տանկերը, որը մենք հայտնենք Վագար եւ Panther անվամբ, ասենք, իրանք շատ քիչ են եղել արևելյան ճակատում, որտեղ իրենց անհրաժեշտ էր գործածել ավելի լավ զինված ամերիկյան եւ բրիտանական ուժերի դեմ արևմտյան ճակատում։ Այս մասին շատ են լռում, Ատլանտյան օվկիանոսում ծովային շատ մեծ մարտեր են գնացել, ել չեմ ասում խաղաղօվկիանոսյան ճակատը, որի մասին հայկական իրականության մեջ գրեթե ոչինչ ուսումնասիրված չէ, աշխարհում իհարկե շատ է խոսում։ Միդուեի ծովային օպերացիան աննախադեպ էր։ Մենք ում որ հարցնենք երկրորդ համաշխարհային պատերազմ Ճապոնիա, վստահ եմ երկու փաստ ասելու։ Պերլ Հարբոր եւ
Եվ վերջում Հիրոսիմա Հիրոսիմա Նագասակի։ Արանքում ասելու եմ մի փաստ, խոսքը կամիկաձեների մասին։ Էս էլ է միֆականացված բավական մեծ երեւույթ, մինչև Միդուեյի պարտություն կրելը եւ այդ Յամամոտոմը, որ ինքնասպան են լինում, չէ՞, պատվի վարքականունից դրթված, ճապոնական բանակում այդքան էլ ընդունված չի եղել կամիկաձեների կիրառումը։ Այդ այն վերջի հուսահատ քայլն էր, արդեն որ Ճապոնիան է հասկացավ 43 թվականից հետո ռեսուրսներով ինքը ոչ մի կերպ չի կարողանում կռվել։ Նույն Օկինավայի գրավումը, այսինքն ծովային եւ մարտերը, Ֆիլիպինների ազատագրումը։ Հենց ճապոնական էներգետիկ ռեսուրսները անցան ամերիկացիների կամ դաշնակիցների ձեռքը, Ճապոնիան կարելի ասել պարտված էր արդեն։ Դե իմ կարծիքով 45 թվականի ամռանը այդ փաստը կա, չէ՞, ուներ 2 միլիոն կվանտումյան բանակ, բայց տեսնում ենք, չէ, ինչքան է մեծ բանակը կկրվեր թեկուզ խորհրդային միության դեմ, բայց երկու այդ օգոստոսյան ռմբակոծումները փաստացի վերջ դրեցին երկրորդ համաշխարհային պատերազմին եւ հիմք դրեցին նոր աշխարհակարգի, որտեղ պետքա թելադրողներ դառնային այն պետությունները, ովքեր ունեն ատոմային զենք։ Ընդ որում խորհրդային միությունը դրա մասն էլ է շատ քիչ խոսվում։ 42-43 թվականներին մի քանի խոշոր պարտություններ ա կրել։ Կորցրել է ամբողջական բանակներ։ Էդ էլ է շատ տենց հերոսացված։ Իրականում Մարշալ Ժուկովի կերպարն է շատ հերոսացված է։ Նա է ընտրվել այն սիմվոլը, որը հաղթել է։ Հետաքրքիր փաստ կա։ Ինձ միշտ հետաքրքիր գերմանացիները արդյոք 41-42 թվականին որ հարձակվել են, ավելի մեծ ուժերով են եղել, ոչ։ Իրականում 1-3-ից զիջել են։ Խոսքը մարդուժի մասին։ Խորհրդային միությունը որ հարձակվել է, գերազանցել է 1-6-ի։ Իսկն 1000 հոգու վրա հարձակվել է 6000 հոգի։ Դե հենց այդ ռուսական բառը, հա, միսնի շտուրմի։ Հա։ Ինքը շատ բնորոշիչ է եւ ընդ որում շատ բնորոշիչ է նաեւ այսօրվա Ռուսաստանի պարագայում, այն ինչ որ ուկրաինական ճակատում է տեղի ունենում։ Իրականում տեսեք, խորհրդային միությունը այնպես չէ որ ավանդ չունի երկրորդ համաշխարհային պատերազմը։ Դա էլ այո, դա էլ մեկ այլ ծայրահեղացում է, որ փորձում են այդ ավանդը ուրանալ։ Բայց պետք է հաշվի առնել մի փաստ։ Ոչ Ամերիկան մենակ կարող էր հաղթել երկրորդ համաշխարհային, ոչ Բրիտանիան, ոչ խորհրդային միությունը։ Հաղթել են դաշնակիցները, եթե Ամերիկան եւ Բրիտանիան տվել են, ասենք, տեխնիկա, սպառազինություն, ռազմական տեխնիկա եւ այլն, եւ իրանց վրա են քաշել գերմանական լավագույն թվով քիչ, բայց որակով ստորաբաժանումները, SS-ի եւ այլն, ապա խորհրդային միությունը իր վրա է վերցրել ցամաքային հիմնական գործողությունները, գոնե արևելյան թատերաբեմում, որովհետեւ ծավալները որ նայում եք, իսկապես գերմանական հսկայական ռեսուրսներ են ներդրվել, թե միջեկրածովյան բանում, օրինակ նույն Կրետեի օպերացիան, որը առաջին մեծ դեսանտային օպերացիան է։ Նաեւ չմոռանանք, որ սովետական ճակատում միայն գերմանական դիվիզիաները չէին, ռումինական, իտալական, բուլղարական։ Դրանք իհարկե համաձայն են որակով անհամեմատ, գերմանական եւ դրանք չէին կռվում արևմտյան դաշնակիցների դեմ, դրանք բերել են այսպես որպես մսացու։ Բաց հետել գերմանական բանակի մասին միֆերն շատ են, իրականում անհասկանալի առաջին այսքից ռեկորդներ է սահմանել, օրինակ ռազմերթ են կատարել 1 օրում 250-ից 300 կիլոմետր։ Այսինքն պատկերացրեք, այսօրվա չմոռանանք մի տեխնոլոգիա, Հայաստանի ամֆետամինը։ Այո, մետամֆետամինը, ուզում եմ ասել, այդ թմրային նյութերը, որը շատ տարածված էր այն ժամանակ, նույն կոնֆետի նման զինվորները օգտագործում էին չքնելու համար, այսինքն պատկերացրեք դուք նստած եք Պանցեր 4 տանկում եւ 2 օր անդադար պետք է վարես այդ ձենի ամուկի բլիցկրիգների բլիցկրիգը, այո, Հիտլերը ձգտում էր մինչև գոնե աշուն ավարտել, լավ հասկանալ համար, որ եթե ձգձգվեց ծանր լինել։ Գերմանական ամբողջ, եթե պրուսականն էլ վերցնենք, ռազմագիտական միտքը արագ շարժման վրա է, թևանցումներով, արագ հարվածներով, կայծակնային պատերազմով, ինչու որտեվ երբ որ դու ռեսուրսով քիչ ես, պետք է շեշտադրես Բիսմարկից սկսած եւ նաեւ Ֆրիդրիխ Մեծից կանոնավոր կրթված թվով քիչ բանակի վրա։ Եվ իհարկե շատ քիչ է խոսվել նաեւ այդ բոլորս գիտենք Բագրատիոն եւ այլն, Բարբարոսա, բան
այդ օպերացիաների մասին, մենք ունենք 1 րոպե ժամանակ, իրականում միֆականացված էր նաև այդ Գերտրուդա օպերացիան, դրա մասին Գերտրուդա, Մադագասկար եւ այլ օպերացիաները, որոնք չիրականացան, միշտ էլ քննարկումների տեղիք են տալու։ Իրականում դա լավ է, երբ որ մի թեմայի մասին խոսում են, ճշմարտությունը հենց ծնվում է այդ խոսակցության տիրույթում։ Եթե անդադար խոսում է պաշտոնական քարոզչություն, այդտեղ ճշմարտություն լինել չի կարող։ Շատ լավ, շնորհակալություն, մեր եթերաժամը ցավոք սպառվեց։ Ես եմ շնորհակալ։ Վերջում հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալվել էր պատմաբան Գուրգեն Մուրադյանը, ամենայն բարիք ձեզ։